Քոչյան, ես օրենքի հետ կապված իմ կատարումները ելույթում կներկայացնեմ, բնականաբար պետք է արդեն իմ դրական խոսքը ասել, որ կառավարության ներկայացուցիչները եւ դուք եւ նախարարությունը քաղաքական տարբեր ուժերի հետ եւ հասարակական սեկտորի հետ աշխատել եք եւ այն ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի խնդրի հարույց կետերը, որոնք որ կային մշակվել են եւ որոշակի փոփոխություններ են ենթարկվել, մասնարարպես ոչ թե ընտանեկան բռնության, այլ ընտանիքում, եւ ես շատ եմ կարեւորում հաշվի առնել նաեւ մեր աշխարհակալումը այն կետը, որ սկզբունքների մեջ դուք հստակ նշել եք ընտանեկան, ընտանիքում ավանդական արժեքների ամրապնդման։ Շատ դեպքերում ասում են, որն է ավանդական արժեքները, դա ավանդական ընտանիքը, դա դասական ընտանիքն է, հայրիկից եւ մայրիկից միության ընտանիքը, որի սվում են առողջ երեխաներ, որոնք մեր հասարակության ապագան են։ Եվ մեկ հարց, հնարավոր է, որպեսի կառավարությունը, քանի որ կառավարության որոշումներով ասկզբունքները ապաստանների հետ կլինում, հնարավոր է դուք դիտարկեք, քննարկեք, որպեսի կամ վերահսկողությունը, կամ այցելությունների այդ ապաստաններ իրավունքը տրվի նաև հստակ հայ առաքելական սուբյեկտ եղեցու։